Երգիչ դերասան Հայկ Պետրոսյանը եւ նրա սիրելի Անիտ Հադևոսյանը ամուսնացել են։ Այդ նորությունով կիսվել է Իվետա Մուկուչյանը իր Instagram-յան էջում։ Հայկը եւ Անին հագել են վերնաշապիկներ, որոնց ետևի մասում գրված է Just Married, իսկ Անին հարսի քող է դրել։ Նշենք, որ ամուսնության մասին ոչ Հայկը եւ ոչ Անին չեն հրապարակել իրենց էջերում։ Երգիչ Նարեկ Մակարյանը 4 տարի ԱՄՆ-ում բնակվելուց հետո վերադարձել է Հայաստան։ News Times-ին տված հարցազրույցում Նարեկը խոսել է ԱՄՆ-ում ունեցած դժվարությունների, 2 տարի տևած Մեգի Գրիգորյանի հետ իրենց սիրավեպի եւ Facebook-յան իր էջում հրապարակած սկանդալային տեսանյութի մասին, որտեղ նա նշում է, թե իրեն ուզում են սպանել։ Դժվար շրջան էր, թե գործնական առումով, թե անձնական։ Երևի դա իմ կյանքում մի սև գիծ էր։ Ես այդպես էլ չհասկացա, թե ինչու այդպես եղավ։ Ես ինձ իսկապես վատ առողջ էի զգում, բայց ոչ թե ֆիզիկապես լուրջ խնդիրներ ունեի, այլ նյարդերս էին չափազանց լարված։ Բացի այդ, ԱՄՆ-ում լինում են դեպքեր, երբ որևէ ակումբում ես լինում ու ինչ-որ մեկը խոսումդի մեջ հաբեր է լցնում, ու դու այդ մասին նույնիսկ չես իմանում։ Երբեմն մտածում եմ, որ այդ օրվա դեպքը հենց այդպիսի բանի հետևանք էր, որովհետև ես ինձ չէի ճանաչում։ Այդ պահին adekvat չէի, չեմ կարող ոչ մի հատուկ պատճառ գտնել, որովհետև դրան նախորդող շրջանում էլ ստրեսային վիճակում եմ եղել, ասել է երգիչը։ Քիմ Քարդաշյանի եւ Քենի Ուեսթի բաժանումից հետո երկրպագուները չեն դադարում խոսել այն մասին, որ Քիմի սիրտն արդեն ազատ չէ եւ նա սիրավեպ ունի կոլումբացի 27-ամյա երգիչ Մալումայի հետ։ Նրանց նկատել են Մայամիում երեկույթի ընթացքում, ուր նրանք ակնհայտորեն սիրախաղ են սկսել, լուսանկարվել միասին։ Comedy Woman հանրահայտ նախագծի հեղինակ Նատալիա Եփրիկյանը իր ծննդյանօրը նշել է Դիլիջանում։ Նա դարձավ 43 տարեկան։ Անցյալ տարի պանդեմիայի պատճառով հեռուստաաստղը չկարողացավ տուն մեկնել եւ ուրախ ժամանակ անցկացնել պատմական հայրենիքում։ Հայաստանում Եփրիկյանը վայելում է թարմ լեռնային օդը, համեղ սնունդը եւ ընկերների հետ ժամանցը, որոնց թվում են Comedy Woman-ի ռեզիդենտ Ալեքսանդր Գուտկովը եւ Պուտինին նմանակ Դմիտրի Գրաչովը։ Ի 62-ամյա հոլիվուդյան դերասանուհի Շերոն Սթոունը գրակոտ ֆոտոշարքի հերոսուհի է դարձել։ Նրա անկեղծ կերպարները համացանցում իրարանցում են առաջացրել։ Շերոնը սեքսուալ հագուստ է ընտրել, գրել է սպիտակ ներքնած գեստ։ Շերոնը ներկայացրել է սև բոդիով, որը ցուցադրում է նրա սլացիկ ոտքերը։ Աստղը զմրուխտե վերարկու է ընտրել եւ դասական բարձրակրունկներ։ Դոմդվային նախկին մասնակից Ռիմա Փենջիևան Օլգա Բուզովայի հեռանալուց հետո կարող է դառնալ նախագծի նոր հաղորդավարը, գրում է kp.ru-ն, վկայակոչելով իր աղբյուրին։ Փենջիևան արդեն իսկ Ուկրաինայից եկել է հարթակ, ենթադրաբար ստաժավորման նպատակով։ Նշվում է, որ եթե նա կարողանա կատարել աշխատանքը, կզբաղեցի նախագծից հեռացած Բուզովայի տեղը։ Հակառակ դեպքում նա կարողանա նախագծում մնալ, մասնակցի կարգավիճակում։